আর পরবর্তন সুস্থ হন। আমেন। Ուզում եմ Լուկասի ավետարանից կարդամ 5-ից 7-ները, չգիտեմ կհասցնենք այդ բոլորը թե չէ, բայց որը որ չհասցնենք, այսպես պատմելով հասցնենք, կփառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Լուկասի ավետարան 5-ից 7 գլուխները. Եվ երբ ժողովուրդը գիտում էր նրա շուրջը Աստուածքը լսելու, նա կանգնած էր Գենեսարեթի լճի մոտ և տեսավ երկու նավ կանգնած լճի ափին, իսկ նավից դուրս եկած ձկնոցները իրենց ուրկաններն էին լվանում։ Նա մտավ նավերից մեկի մեջ, որը Սիմոնինն էր, և խնդրեց նրան, որ նավը ցամաքից փոքրինչ հեռու տանի։ Եվ նա նստեց նավի մեջ և այնտեղից սովորեցնում էր ժողովրդին։ Եվ երբ խոսքը վերջացրեց, ասաց. «Սիմոն, նավը դեպի խորը տար և ձեր ուրկանները գցեք ձուկ որսալու համար»։ Սիմոնը պատասխանեց ու ասաց նրան. «Վարդապետ, ամբողջ գիշեր աշխատեցինք և ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքով ուրկանը կգցեմ»։ Եվ երբ այդպես արեցին, մեծ քանակությամբ ձկներ որսացին, այնքան, որ նրանց ուրկանները պատռվում էին։ Եվ նրանք նշանով հասկացնում էին մյուս նավակի մեջ գտնվող գործընկերների, որ գան իրենց օգնության։ Նրանք եկան և երկու նավերն էլ այնքան լցրեցին, որ սուզվելու վրա էին։ Երբ Սիմոն Պետրոսը սա տեսավ, ընկավ Իսուսի ոտքերը և ասաց. «Ինձանից հեռու գնա, Աստծո, որովհետև ես մեղավոր մարդ եմ, որովհետև ինքը և բոլոր իր հետ եղողները վախեցած էին տեսնելով իրենց բռնած մեծ քանակության ձկները»։ Նույնպես էլ Զեբեդեոսի որդիները Հակոբոսը և Հովհանեսը, որոնք Սիմոնի գործընկերներից էին, և Հիսուսը Սիմոնին ասաց. «Մի վախեցիր, սրանից հետո մարդկանց ձկնորս ես լինելու»։ Եվ երբ նավերը ապանեցին, նրանք ամեն ինչ թողեցին ու նրան հետևեցին։ Եվ եղավ, երբ նա քաղաքներից մեկում էր, ահա բոլորությամբ պատված մի մարդ տեսավ Հիսուսին, ունքներով երեսինը աղաչեց նրան ու ասաց. «Տեր, եթե կամենաս, կարող ես ինձ մաքրել»։ Եվ նա ձեռքը մեկնելով տիպավ նրան ու ասաց. «Կամենում եմ, մաքրվիր»։ Եվ անմիջապես բոլորությունը գնաց նրանից։ Եվ պատվիրեց նրան. «Ոչ ոքի չասես, այլ գնա և քեզ Կանանային ցույց տուր»։ Եվ ինչպես Մովսեսը պատվիրեց ժողովրդի մաքրվելու ընթացքում, որ որպեսզի նրանց վկայություն լինի։ Բայց նրա անունը ավելի է տարածվում, և շատ ժողովուրդ էր հավաքվում լսելու նրան ու բժշկվելու իրենց հիվանդություններից։ Եվ նա ամայի տեղեր էր քաշում և աղոթում էր։ Ըստ ժամանակի կնայինք, եթե ժամանակ ելիքի, մնացած հատվածներն եմ կկարդանք, եթե չէ ելիքի, այսպես պատմելով արագ կասնենք։ Մենք գիտենք, որ մի ժամանակ առաջ, սրանից առաջ, այս պատմությունից առաջ, Անդրեասը, որը Հովհանես Մկրտչի աշակերտներից էր և Պետրոսի մեծ եղբայրը, գտնում է Հիսուսին և գալիս է Պետրոսին, ասում է. «Գտանք Մեսսիան, արի հետևիր»։ Եվ գալիս են Հիսուսի հետ, խոսում են, այս պատմությունը գրված է Հովհանեսի ավետարանում, առաջի գլխում, թե ինչպես Անդրեասը կանչեց Պետրոսին։ Եվ ահա որոշ ժամանակ հետո տեսնում ենք, որ Պետրոսը, Անդրեասը, Հովհանեսը, Հակոբոսը, որոնք ձկնորսներ էին, ձեռքերը շարունակում էին իրենց արհեստը, և մնացած առաքյալների մասին շատ տեղեկություն չունենք, բայց Պետրոսի մասին մենք գիտենք, որ նա ամուսնացած էր, նշում է մասնավորապես իր ազնվականի մասին և այլն, այսինքն ընտանիքի տեր մարդ է։ Ինչ նշանակում ընտանիք առաջի դարում Քրիստոսի ծնունդից հետո, ինչ նշանակում ընտանիք Հրեաստանը։ Նշանակում է լիքը երեխաներ, լիքը բարեկամներ, միասին ապրել և այլն, և այլն։ Ցանշաբար Գերդաստան, կամ ինչպես հայերի մոտ էր մինչև վերջին ժամանակներից։ Եվ ինչ եք կարծում, այդ ընտանիքում
որտեղ Պետրոսը ապրում էր եւ Պետրոսը իր ծնորսությամբ ապրել այդ ընտանիքը։ Ինչ խոսակցություններ են եղել մինչեւ այդ եւ մինչեւ այսինքն Քրիստոսի հայտնվելը, հասարակության մեջ հայտնվելը եւ դրանից հետո։ Եթե Անդրեասը, մենք հասկանում ենք այս պատմությունից, եթե Անդրեասը մոտենում է Սիմոնին, որը հետո պետք է Պետրոս դառնար եւ ասում է, որ գտանք Մեսիան, այսինքն իրենք փնտրում էին Մեսիային, ինչպես այդ ժամանակվա Հրեաստանում եղող բոլոր հավատացյալ հրեաները սպասում էին Մեսիային, որովհետեւ տեսնում էին, հինուկտում են բոլոր մարգարեությունները, որ գրված է, որ Մեսիայի կարուստի օրոք պետք է լինեն, բոլորը կատարված էին, բայց Մեսիան չկար եւ իրանք փնտրում էին։ Դրա համար էին Հովանեսին հարցնում, մկրտիչ Հովանեսին, ասում են՝ դու ես Մեսիան։ Այսինքն տեսնում էին, որ ժամանակ եկել է, ինքը ասում էր՝ ոչ, իզնից հետո է գալու Մեսիան։ Եվ ահա Պետրոսը պատմում էր այս պատմությունը իր ընտանիքում, որ այսպես Անդրեասը ասում էին, որ Մեսիային գտել ենք, խոսել եմ իր հետ եւ այլն։ Եվ այսօրվա կարոզի անվանումը այսպիսին է՝ Սխալ Մեսիան, բայց սխալ ճակերտավոր, ճակերտավոր սխալ, ըստ մարդկանց պատկերացումը։ Առաջի պատմությունը, որ կարդացինք, տեսեք, ձկնորսությունը, ինչ ասում Հիսուսը Պետրոսին, 5-րդ գլխի 1-ից 11-րդ համարները, որ կարդում ենք, տեսնում ենք, որ Հիսուսը մի հատ բան ասում, որ Պետրոսը որպես պրոֆեսիոնալ, որպես մարդու ձկնորս չպետք է աներ, որտեվ ինքը գիտեր, որ ձուկ չկա, հաստատ չկա, կռնել էին ամբողջ գիշեր, մի հատ էլ չէին կռնել եւ այլն, եւ այստեղ կարդում ենք, ասում է, որ երբ որ Հիսուսը իր քարոզը ավարտում է, հետո Պետրոսին ասում է, գնանք ձուկ բռնելու, Սիմոնը ասում է, վարդապետ, ամբողջ գիշեր աշխատեցինք եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքով օրգանը կգցեմ։ Շատ հաճախ Աստված, Տեր Աստվածը, Հիսուս Քրիստոսը մեզ բաներ ասում, որ սխալ է հնչում մեր ականջին։ Պետրոսի համար այս պատվերը, եթե մեկ ուրիշը ասեր, կծի ծաղար նրա վրա ուղղակի։ Անիմաստ բան էր ասել Հիսուսը իրեն, ասպես օրգանը կծի ձուկ բռնենք, մի բան, որ հաստատ չորնող բան էր, լոգիկայից դուրս, կյանքի փորձից դուրս, այդ մասնագիտության, այդ արեստի, արեստին լրիվ հակառակ, լրիվ նա սխալ բան էր ասում, բայց ասողը Հիսուսն էր, այդ ձկները եւ այդ ծովը ստեղծող Աստվածը։ Պետրոսը հաստատ իմանալով, որ Հիսուսը սխալ բան ասում, բայց քանի որ լսել էր Հիսուսի քարոզը, տեսել էր նրա կյանքը, չուզեցավ սիրտը դատմեսնի Հիսուսի, ասես դե լավ, քո ասացի խաթեր, քո խոսքի խաթեր կգցեմ, հաստատ համոզվածներով, որ ոչ իման չի լինենք։ Որտեղից գիտենք, որ համոզված է, որ չի լինելու։ Պատմությունից, երբ որ բռնել էին, զարմացել էր, շշմել էր, այսինքն անսպասելի բան էր իրա համար։ Ինչ եք կարծում, այս պատմությունը ինքը եկավ իր ընտանիքին պատմեց, հաստատ, հաստատ, ո՞նց կարող է չպատմել։ Եվ պատմեց եւ ասաց, ասես սխալ բան ասեց ինձ ես Հիսուս վարդապետը, ես էլ արեցի եւ այն ոչ միայն ձուկ բռնեցինք, այն աշխարհին բռնեցինք, որ ուրկանները պատրվում էին, հենա հավանեցին հակոբոսները, կանչեցին իրաց նավերով եկան, մի կետ լցրեցին, դուրս եկան, եւ դրա համար ես հետեւելու եմ, որոշել եմ հետեւել այս մարդուն, այս Հիսուսին։ Նրա կինը միգուցե հարցներ, ասել, բայց չէ՞ որ այդ Հիսուսը Բեթլեհեմից չի, Գալիլեայից է։ Մենք գիտենք, որ Բեթլեհեմից պետք է լինի, Դավթի քաղաքից պետք է լինի Մեսիան։ Միգուցե Պետրոսն էլ ասում է, ես չգիտեմ, որտեղից պետք է լինի, բայց այն ինչ որ ինքը արեց, ոչ մեկ չէր կարա արել։ Եթե Աստված չլիներ, չէր կարա այս բանը լիներ։ Գոնե Աստված իր հետ է 100% մենք այս բանը գիտենք։ Ասված ես մի ուրիշ պատմություն էր պատմում, ես ձգնորսությունը հլա էր, մի բորով մոտեցավ և խնդրեց նրան, ասեց, որ տեր ինչ ասում, բորով, ասում ասում, տեր, եթե կամենաս, ես կբժշկվեմ։ Եվ Հիսուսը ես բորովին պատասխանում ասելով,
կամենում եմ բժշկվին։ Այստեղ Զոնկաճը հարցնում է Պետրոսին, ու ենթադրենք էլի։ Զոնկաճն է, երեխեն է, կապ չունի։ Զոնկաճը հարցնում է Պետրոսին, բա ո՞նց բուժեց Հիսուսը այս բորոտին։ Ուզում է ձեռքը կպցրեց բորոտին և բուժեց։ Եվ այս դա սխալ էր, չէր կարելի բորոտին կպնել։ Մեղք էր մեծ բորոտին կպնելը։ Բորոդները իրավունք չունեին մարդկանց մոտենային, հերիք չի մոտեցել, հերիք չես պո գողած վարդապետը թույլ ատվել, որ բորոդը մտնի հասարակության մեջ միջավայր, միատել ձեռը կպցրել այդ բորոդի, որ իրավունք չուներ, սխալ բժշկություն է արել, պետք է մտածել սրա մասին, մի գուցե ինքան էլ ճիշտ վարդապետ չի, ո՞նց կարավոր ենք խախտելով վարդապետ լինել։ Մենք մտածում ենք, բոլորս գիտենք, մեր ռաբիները մեզ սովորացրել են օրենքից, որ որոտներին չի կարելի գտնել։ Էսի ձեր վարդապետը, որ կպնում է որոտին։ Հա, բայց որոտը մաքրվել է։ Մենք տեսել ենք, որ որոտը մաքրվեց։ Ոչ միայն Հիսուսը որոտությունը չանցավ իրան, այլ ընդհակառակը։ Երևի իրանից ինչ-որ զորություն դուրս եկավ և ուրեմն որոտությունը մաքրվեց։ Շատ հետաքրքիր է, դե լավ, ու շարունակի, Պետրոս ջան, շարունակի պատմել, տեսնենք էլ ինչ արել Հիսուսը, որին դու դեռ սկսեցիր սիրել։ Եվ մի օր, երբ նա սովորեցնում էր, այնտեղ նստած էին փարիսեցիներ և օրենքի ուսուցիչներ, որոնք եկել էին Գալիլեայի բոլոր կողմերից, Հրեաստանից, և Երուսաղեմից, և Տիրոջ զորությունը ներկայել նրանց բժշկելու։ Եվ ահա մարդիկ մահիճով ընդամալուց մի մարդ բերեցին, և ուզում էին նրան ներս տանել ու Հիսուսի առջև դնել։ Գիտեք այս պատմությունը, չէին կարողանում, այնքան շատ մարդ էր հավաքվել, պատմում է Պետրոսը իր ընտանիքին, այնքան մարդ էր հավաքվել, չէին կարողանում այս հիվանդին, որ ընդամալուց հիվանդ էր, գիտեք ինչ արեցին, ուրեմն բարձրացան տանիք, տանիքը քանդեցին և այս մարդուն իջացրեցին Հիսուսի մոտ, հետո հարցնում է Զոնկաճը, որը սխալ էր գտել Հիսուսի բժշկության մեջ, ո՞նց արեց, ո՞նց բժշկեց, ձեռը կպցրեց, ի՞նչ արեց, չէ, պատասխանում է Պետրոսը, Հիսուսը չբժշկեց սրան, այլ ասաց քո մեղքերը ներված են։ Ստեղ Պետրոսի քեռը տղեն ասում է, բայց ո՞նց կարա մարդ ասի, քո մեղքերը ներված են։ Չի կարելի, սխալ բան ասա։ Պետրոս ասում է, հա, փարիսեցիներն էլ այդպես ասում։ Բոլորը խառնվել էին իրար։ Ասում են, ես ի՞նչ ասում ես մարդը։ Ո՞նց կարա մարդը մարդուն ասի, քո մեղքերը ներված են։ Մենակ Աստծո կարա այս բանը ասի։ Հա, բաբա, փարիսեցիներն էին ասում, հարցնում է Պետրոսի քեռը տղեն։ Բա ի՞նչ եղավ, ի՞նչ ասեց Հիսուսը։ Հիսուսը մի հարց տվեց նրանց, ասեց, ի՞նչ եք կարծում, ո՞րն է ավելի հեշտ, ասել քո մեղքերը ներված են, թե վերցրու մահիճդ և գնա քո տունը, անդամալիցին, ո՞րն է հեշտ ավելի ասել։ Եվ ի՞նչ պատասխանեցին փարիսեցիները, Հարիսեցիները ոչի բան չպատասխանեցին, որովհետև այս հարցը պատասխան չունի։ Եթե մարդը կարող է մեկին ասել, քո մեղքերը ներված են, այդ նույն մարդը, այդ մարդում, նույն մարդում կարող ասի, վեր կա և գնա։ Եթե այդ մարդը, որը հավակնում է Աստծո անունից մեղքերի թողություն տալու, չի կարողանալ այդ մարդուն ասի, վերցրու մահիճդ և գնա, նա իրավունք չունի նաև այս բանը ասի։ Եվ այս ամեն ինչը հասկանալով, փարիսեցիները լուրջ սպասում էին, թե ինչ պետք է լինի։ Եվ մեր Հիսուսը իրանց ասեց, որպեսզի դուք իմանաք, որ մարդու որդին երկրի վրա իշխանությունն իմ մեղքերը ներելու, անդամալիցին ասեց, քեզ եմ ասում, վեր կաց, վերցրու մահիճդ ու գնա քո տունը։ Եվ իշտին վեր կացավ նրանց առջև, վերցրեց մահիճը, որի վրա պատկել էր, և գնաց իր տուն, Աստծուն փառավորելով։ Եվ բոլորը ապշեցին ու փառավորեցին, ասում, վախով լցված ասում էին, այսօր անսովոր բաներ տեսան։
Տարակուսանքի մեջ են Պետրոսի ընտանիքի անդամները։ Հիսուսի ամեն արածը կարծես շատ լավ է, շատ բարի է, բայց Պետրոսի պատմելով բոլոր վարդապետությունները, որ իրանք սովորել էին այս կանտարի ընթացքում, խախտվում է։ Բոլոր կանոնները, որ իրանք գիտեին, խախտվում է։ Ինչ ամեն, նայեն Հիսուսի առաստներին, թե Փարիսեցիների սովորածներին։ Հետո լավ, հլը պատմի, տնակեն ինչ կա դրանից հետո, Պետրոսը։ Սխալ ձգնորսությունը, սխալ բժշկությունը, սխալ աստվածաբանությունը, որն է սխալ աստվածաբանությունը, կոմեղքերը տեզներված են, հա? Այո։ Պետրոս ասում մի շատ տարօրինակ բան է, որ ուզում ես էլ իմանալ։ Դուս եկան դեղից, քայլում էինք, մեկ էլ մի հատ մաքսավոր, ով է ճանաչում կայու դևի մաքսավորին, Մաթևոսին, դե մի քանի օքի ասում են, ամեն ճանաչում եք կովիսի մեկնա, այլանդակի մեկնա, այն տարել ինձ դիս վեկանավ սավ կաշարպան, ռոմեացնեին ածաղայնուբան, այսպես ուրըն կնարկում են, քանի որ հրեա են, տաքարյուն են, ոչ թե գերմանացի, ով ինչ գիտի այդ մարդու մասին ու լսել է, ինքը չգիտի, սկսեցին խոսալ Մաթևոսին անպատվելով, մեկ էլ Պետրոս ասում է, հա, ես էլ ինձ գիտեի այդ ինձ կեղտոտի մեկնա բան, բայց ասում է, երբ որ դուրս եկանք և գնացինք, Հիսուսը այս մաքսավորին, այս ղևիին ասեց հետևիր ինձ, հետո, ոնց, ղևիին այդ մաքսավորին իր աշակերտ կանելու, հա, արդեն արել է իր աշակերտ, բայց ոնց դնի, ոնց կարա մեղավոր, մաքսավոր, մաքսավոր ասելով մենք հասկանում ենք աշխարհի ամենամեղավոր մարդկանցից մեկը, իրանցից մեղավոր չգիտենք մեկեր ովքեր են, միգուցե պորնիկները, այլասերպասները, որտեղ մաքսավորները շատ մեղավոր մարդիկ են, ոնց կարա քո այդ գողաց Հիսուսը Պետրոս ջան մաքսավորին, Լևին, ներ Լևին, ներ այդ դրան իրան աշակերտ ցանկի, գոնե մի հատ նորմալ մաքսավորում է, չնայած նորմալ չկա, բայց դա շատ պատմ է, այո, կանչեց և ոչ միայն կանչեց, հրը ձեզ մի բան էլ ասեմ, այդ մաքսավորը այդ Լևին քեֆ արեց, հրավիրեց իր անգերներին, մաքսավորներին, նեղավորներին, բոլոր այդ վատ մարդկանց, որոնցից զզվում են մեր ուսուցիչները, մեր Փարիսեցի հայրերը, այդ բոլորի քեֆ էր անում, Հիսուսն դրանց հետ ուտում խմում է իրանց հետ, բոլորը շփոթված իրար են նայում, ու նայում են Պետրոսին, թե սրա վերջը ինչ է լինելու, բայց ստեղ ուրեմն Պետրոսի զոնքաճի քույրը հարցնում է Պետրոսին, ասում է, բայց ոնց կարելի է մեղավորների ու մաքսավորների հետ սեղան նստել հաց ուտել, իրանց հարցը պիղծ է, իրանց կերակուրը պիղծ է, հա, Պետրոս ասում է, նույն բանը Փարիսեցիներն ու դպիներն էին ասում, ասում են մեղավորների հետ հաց ուտում, դպիներն ու Փարիսեցիները տրտընջում էին նրա աշակերտներին, ասում էին, ինչու է մաքսավորների ու մեղավորների հետ ուտում ու խմում, բայց մեր վրա խոսում էին, մենք էլ շշկրված էինք, չգիտեինք ինչ պատասխանենք, բայց ինչ պատասխանեցիք, ասում է զոնքաճի քույրը, ասում ենք չգիտեինք ինչ պատասխանենք, բայց Հիսուսը պատասխանեց իրանց, ինչ պատասխանեց Հիսուսը, Հիսուսը ասեց, որ առողջները բժշկի կարիք չունեն, հիվանդները բժշկի կարիք ունեն, և ես չեմ եկել, որպեսզի արդարներին կանչեմ երկնքի արքայության, ապաշխարության, ես եկել եմ մեղավորներին կանչելու, այս մարդիկ են մեղավորները, բավուրսանց են չնստեն, չուտեն, չխմեն, ոնց պետք է իրանց կանչեմ, եթե ես իրանց արհամարեմ, բանիտեղ չդնեմ, չթողնեմ ինձ մոտենան, ոնց պետք է իրանց քարոզեմ Աստծո սերը, Աստծո ավետարանը, հա, ասում է զոնքաճի քույրը, պաստորին իր աշակերտներն էլ է, սխալ աշակերտները հավաքում, Հիսուսը այս ամենից հետո, մաքսավորներ, ոմներ, շատ զարմանալի է։
Լավ անապատմի պատմվում է հետաքրքիր անհատում։ Հետո Պետրոսը պատմում, որ երբ որ տեսան, որ Հիսուսը, Հիսուսի պատասխանից հետո տեսան, որ չեն կարողանում խոսք գտնել, ասեցին, ինչի դուք ծոմ չեք պահում։ Այդ տեսեք Հովհաննեսի աշակերտները, Փարիսեցիների աշակերտները ծոմ են պահում, պահք են պահում։ Էսինչ սխալ կրոնավորություն ա ձեր մոտ, էսինչ սխալ աստվածպաշտություն ա ձեր մոտ, էսինչ սխալ կրոն եք պահում, ուտում խմում եք և պաշտ չեք պահում։ Բայց իրոք ասում են ես ընտանիքից, ով ասում, կնոջ եղբայրով, հա, Պետրոսի կնոջ եղբայրով, սա բայց իրոք, մենք գիտենք, որ ծովապահությունը մեծ առաքինություն է, և Հովհաննեսը ծոմ է պահել, իր աշակերտները ծոմ են պահել, մեր Փարիսեցի ուսուցիչները սովորեցնում են մեզ ծոմ պահել, էսիչ ձևի կրոնա, էսիչ նոր կրոնա, էսիչ սխալ կրոնա, որ թույլ չի տալիս ծոմ պահել։ Պետրոսը ասում է, չգիտեմ, բայց ինքը մի հատ հետաքրքիր բան ասեց, ասեց Փեսան իրանց հետ է։ Ոնց թե Փեսան իրանց հետ է, ասում է կնոջ եղբայրը, ես ինչ է, երկերտոցի Փեսայի մասին է խոսքը, ես ինչ է, Փեսան հարթել եկել է, հա՞։ Մենք գիտենք, որ երկերտոցը ամենահոգևոր գիրքն է մեր սրբազանգրությունների մեջ։ Սա նշանակում է, որ Փեսան գալու է, իսկ հարսը Իսրայելն է, հա, մենք գիտենք, հիմա Հիսուսը ասնա, որ Փեսան իրանց հետ է, ես ինչ է, երկերկոցի Փեսան է ինքը, բա ուր է Իսրայելը, ինչի իր այդ չի, չէ, ես հետ կանել չեմ հավատում, էդ կորնիկները մաքսավորներն են իրա հարսը, ինչ կրկս բան չի կտրում, հարցես թե չէ, ինչի Փարիսեցիները, ինչի օրենքի վարդապետները չեն հետևում իրան, էդ մարդիկ են հետևում, որոնք ինչ համաչում եմ ասեմ, բայց դե պետք է ասեմ, էլի մեր հասարակության զիմինն է, մեր հասարակության նախն է, ստոր խավերն է, մեղավորներն է, չէ ասում է կնոջ եղբայրը Պետրոսի, էդ քո վարդապետի կրոնը սխալ կրոնը, իրա կրոնավորությունը, իրա աստվածպաշտությունը սխալը, չի բռնում մեր իմացածների հետ։ Լավ, հլը պատմի, պատմի լսենք, ինձ թվում է մեր հայրերը դրա հարցերի պատասխան կգտնեն, մի գուցե հարցակննեն իրան, մի գուցե ինչ-որ ձևի ես հարցը լուծի։ Հա, ասում է Պետրոսը, բայց մի բան եմ ձեզ ասեմ, այդ քո կրոնավորության համար էլի, կնոջ եղբայրնով աներձակ, նա հա, իմ աներձակ ջան, ասում է Պետրոսը, Հիսուսը ասեց, որ այդ ձեր հին հասկացողությունները նոր բաների հետ չի բռնում, եթե դու նոր գինին լցնեք հին տիկերի մեջ, կպատրվի տիկերը, եթե նոր բանը դնեք, կտորը դնեք հին հանդերձների վրա, կպատրվի հին հանդերձները, չեք կարող։ Եվ ասում է, որ ճիշտ քո ոնց որ դու ասեցի, որ չեմ հավանում իրա վարդապետությունը, չեմ հավանում իրա կրոնավորությունը, Հիսուսն էլ ասեց, ասում է, մարդիկ, որ նոր գինին խմում են, միանգամից չեն հավանում, ասում են, չէ, գինը ավել հավանում։ Ինքը գիտեր երերի, որ դու սենց ես մտածելու, ոտ ենց պատասխանեց։ Վերջը, լավ, շահունակ եմ ասում Պետրոսը, հետաքրքիր ավելի հետաքրքիր բաներ ավել, որոնցից ես եմ զարմացել և բոլոր շրջապատի մարդիկ։ Եվ եղավ, որ երկրորդ շաբաթ օրը առաջին անցնելուց հետո Հիսուսը անցնում էր արտերի միջով, և նրա աշակերտները հասկեր էին ուղղում, ափի մեջ շփում և ուտում։ Ոնց, ասում են, ուրեմն դուք բան շաբաթ օրը գործեք արել, հաց եք կերել, դե ասում է սոված էինք ամբողջ օրը, սա օրը քարոզում էինք, Հիսուսը իշկան հիվանդկար բժշկում էր, քայլում էինք ամբողջ օրը, ժամանակ չկար մի կտոր հարցնելու, դա միակ ազատ պահն էր, մի վայրից, մի գյուղից գնում էինք ուրիշ գյուղ, արդի մեջով էինք անցնում, ուզեցենք հաց ուտենք, սոված էինք շատ, եթե չուտեինք, երևի ուշագնաց կտնեինք սովից,
դրա համար կերան։ Հա բայց չի կարելի շաբաթով աշխատել, չի կարելի շաբաթը բանանել։ Հա ասում եմ Պետրոսը, փարիսեցիներն էլ մեզ նույն բանը ասացին։ Փարիսեցիները ասում էին, որ ինչու եք անում այդ օրինավոր չէ շաբաթով անել։ Եվ Հիսուսը պատասխանեց նրանց ասել, դուք չեք կարդացել, թե ինչպես Դավիթը երբ քաղցը զգաց ինքը եւ նրանք որ իր հետ էին, ինչպես մտավ Աստծոն, վերցրեց առաջավորության հարցն ու կերավ եւ տվեց նաեւ իր հետ եղողներին, որոնց օրինավոր չէ ուտել, այլ միայն քահանաներին։ Եվ ասաց նրանց, թե մարդու որդին շաբաթի էլ տերն է։ Ստեղ մարդիկ զարմանում են, որովհետև Դավիթը իրոք էս բանը արել էր եւ սա գրվել էր Աստծո խոսքի մեջ, եւ օրինավոր չէ Դավիթին այն ինչ որ արել էր, բայց Աստված ոչ մի անգամ չհանդիմանեց Դավիթին այս արածի համար, չնայած բոլոր օրենքները խախտել էր Դավիթը այս բանը անելուց։ Աստված երկու անգամ է հանդիմանում Դավիթին ամբողջ սրբիրքը, որ կարդանք, մեկը այդ Ուրիայի կնոջ թեմայով, մեկը այդ մարդը համար ամենով։ Երկու անգամ այս դեպքի համար գրված չէ, որ Աստված հանդիմանում է Դավթի և բոլորը արդարացնում էին Դավթին, ասում էին ճիշտ արել։ Հա բայց այդ Դավիթն էր, թագավորն էր Իսրայելի, ապագա թագավորն էր, մենք գիտեինք Աստված այդ թագավորին ուրեմն պաշտպանում էր, այդ թագավորը պետք է մեզ ազատագրեր մեր շրջապատի թշնամիներից։ Հա, Հիսուսն էլ ասեց, որ շաբաթի Տերը ինքն է, շաբաթը տրված է մարդկանց համար, շաբաթը տրված է, որ մարդիկ օգտվեն այդ շաբաթից, Աստծո պարտքը, ոչ թե տրված է, որ մարդիկ ուրեմն շաբաթի ծառա դառնան եւ Աստծուն մոռանան։ Հիսուսը մի քիչ լրի ուրիշ ձեւով է նայում այս շաբաթի ուրեմն հետ կապված։ Շաբաթը, որ փարիսեցիների ամբողջ հրեազգի եւ մինչեւ հիմա այդպես է, հիմնակարերից է իրենց հավատի, իրենց կրոնի, Հիսուսը, Հիսուսի աշակերտները խախտում էին եւ Հիսուսը չէր հանդիմանում։ Մորանանք Պետրոսին եւ իր ընտանիքին կամ քրիստոնեական շրջանները, Սուրբ Օգոստինոս հայրապետը այս մասը մեկնելուց ասում է, որ Դավիթը երբ որ այս անօրինական կամ չակերտավոր անօրինական գործունեությունը կատարեց, ինքը որ քահանաչ էր, կերավ քահանաների հարցը, Աստված սրանով ակնարկում էր, որ Դավթից ծնված Մեսիան լինելու է նաև քահանա կամ քահանապետ։ Եվ մենք գիտենք, որ Հիսուսի սերնդաբանությունը եւ Դավթի սերից է գալիս եւ Ահարոնի, չէ՞, Մարիամի եւ Հովսեփի այս երկու ցեղերը միտեղ միավորվում են։ Եթե նույնի սերնդաբանություններ չլիներ, Մարիամը, որ գնում է Եղիսաբեթին, ասում է իր ազգականներ, պարզ այս կա, որ քահանայական սերունդ կա Մարիամի մեջ։ Ուրեմն Դավիթը խորհրդանշում էր Հիսուսին, որը ոչ միայն թագավոր էր, այլև քահանա էր, իսկ Մեսիա գիտեք ինչ է, ժողովուրդ ջան, Մեսիա նշանակում է օծյալը, իսկ օծում էին ում թագավորներին եւ քահանաներին, սրանք էլ էին կոչվում օծյալ, Մեսիա, բայց հրեազգը գիտեր, որ իսկական բուն թագավորը պետք է գա, բուն քահանան պետք է գա, բուն օծյալը պետք է գա, դրա համար իրանք սպասում էին բուն Մեսիային, իսկական Մեսիային։ Դավիթը, Ահարոնը, Մովսեսը, սրանք բոլորը, Սողոմոնը, բոլորը Մեսիաներ էին, բայց ում Մեսիան չէին, ում Մեսիան պետք է գար, որը Հիսուսն էր։ Լավ, ժամանակը շատ ուրեմն բան չանելու համար մի քիչ առաջ անցնենք։ Եվ կարդանք 6-րդ գլխից, ուրեմն 20-ից 45-ը։ Եվ այս հատվածը շատ չեմ մեկնաբանի, ուղղակի կկոչենք սխալ վարդապետություն, որովհետև հրեաները գիտեին, Աստվածում հրեաները գիտեին, որ ովքեր որ հարուստ են, առողջ են, հաջողակ են, նրանք երջանիկ են, բայց Հիսուսը մի սխալ վարդապետություն է տալիս, ասելով, նա իր աշխիրը բարձրացրեց դեպի իր աշակերտները և ասեց, Երանի աղքատներին, որովհետև ձերն է Աստծո թագավորությունը, մինչդեռ իրանց վարդապետության մեջ աղքատները անիծված էին եւ Աստծո թագավորություն չէին ունենում։ Ուրեմն սխալ վարդապետություն
ըստ իրենց ուրեմն մտա ծրագրերի։ Երանի ձեզ, որ հիմա քաղցած եք, որովհետև պիտի կշտանաք։ Երանի ձեզ, որ հիմա լալիս եք, որովհետև պիտի ծիծաղեք։ Երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ ատեն եւ հեռացնեն իրենց ընկերակցությունից, նախատեն ու վատաբանեն մարդու որդու համար։ Ուրախացեք ու ցնցացեք այդ օրը, որովհետև ահա ձեր վարձքը շատ է երկնքում, որովհետև նրանց հայրերը այդպես վարվեցին մարգարենների հետ։ Բայց վայ ձեզ հարուստների, որովհետև ձեր մխիթարությունը արդեն ստացել եք։ Վայ ձեզ, որ ուշտ եք, որովհետև պիտի քաղցեք։ Վայ ձեզ, որ ծիծաղում եք հիմա, որովհետև պիտի սխալ ունենաք։ Վայ ձեզ, որ բոլոր մարդիկ լավ խոսեն ձեր մասին, քանի որ այդպես էին անում նրանց հայրերը սուրբ մարգարենների։ Բայց ես ձեզ լսողներին ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, բարի արեք ձեզ ատողներին, օրհնեցեք ձեզ անիծողներին և աղոթեք նրանց համար, ովքեր ձեզ նեղության են տալիս։ Եվ եթե մեկը երեսին մի ապտակ խփի, մյուսն էլ դարձում է նրան։ Եվ եթե մեկը վերարկու թամի վրայիցդ, մի արգելի նրան, քո շապիկն է վերը վերցնելու։ Քեզանից խնդրողին տուր, և ով որ քեզանից մի բան վերցնի, ետ մի պահանջիր։ Եվ ինչպես ուզում եք, որ մարդիկ ձեզ անեն, նույնն էլ դուք արեք նրանց։ Քանի որ եթե դուք ձեզ սիրողներին սիրեք, ի՞նչ շնորհք ունենաք, որովհետև մեղավորներն են սիրում իրենց սիրողներին։ Եվ եթե բարի կանեք նրանց, որ ձեզ բարիք են անում, ի՞նչ գնահատական ունենաք, որովհետև մեղավորներն են նույնն են անում։ Եվ եթե փողեք տալիս նրանց, ումից ետ առնելու հույս ունեք, ի՞նչ արժանիք ունենաք, քանի որ մեղավորներն են մեղավորներին փող են տալիս, որ նույն չափով են ետ վերցնեն։ Բայց դուք սիրեցեք ձեր թշնամիներին և բարի կարեք, փող տվեք ոչինչ չակնկալելով։ Եվ ձեր վարձքը շատ կլինի, և դուք բարձրալի որդիներ կլինեք, որովհետև նա բարի է ապերախների ու չարերի հանդեպ։ Ուրեմն ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն էր ողորմած է։ Մի դատեք ու չեք դատվի, մի դատապարտվեք ու չեք դատապարտվի, ներեցեք ու պիտի ներվի ձեզ, տվեք ու կտրվի ձեզ, մեծ շապով, թխմված, ապտրված, օրդերով կլսնեն ձեր գողքը, որովհետև ինչ չափով որ չափեք, նույն չափով կչափվի ձեզ։ Եվ նրանց մի առակ ասեց, միթե կարող եք ույրը ույրին առաջնորդել, չէ որ երկուսն էլ խոսը կընկնեն։ Աշակերտը ավելի չէ իր վարդապետից, բայց կատարյալը նա է, ով իր վարդապետին կնեմանվի։ Եվ ինչու եղբորը աչքի մեջի շուղը տեսնում ես, բայց քո աչքի մեջի գերանը չես նկատում։ Կամ ինչպես կարող ես եղբորդ ասել, եղբայր, թող աչքիդ մեջի շուղը համեն, երբ քո աչքի մեջի գերանը չես տեսնում։ Կեղծավոր, նախ քո աչքից գերանը հանիր, և հետո կարող ես պարզ տեսնել ու անել եղբորդ աչքի շուղը։ Որովհետև բարի ծառը չար պտուղ չի տա, ոչ էլ չար ծառը բարի պտուղ, ամեն մի ծառ իր պտկից է ճանաչում, որովհետև փշերից ցույց չեն խաղում, ոչ էլ մորենից խաղում, բայց մարդը իր սրտի բարի գանձից բարիք է բխեցնում, իսկ չար մարդը իր սրտի չար գանձից չարություն է բխեցնում, քանի որ սրտի աղոթքից է խոսում վերանը։ Եվ ինչու եք իսկ տեր կոչում և չեք կատարում իմ ասածները։ Ամեն մարդ, որ ինձ գունձ է գալիս և իմ խոսքերը լսում և կատարում է դրանք, ձեզ ցույց կտամ, թե ում է նման։ Նա նման է մի մարդու, որ տուն շինելու համար հողը խորը փորեց և հիմքերը ժայռի վրա էր հաստատել, և երբ հեղերները եկան, հոսանքը խիստ ուժգնորեն հարվածում էր այդ տանը, բայց չկարողացավ սասանել, որովհետև ժայռի վրա էր հիմքերը։ Բայց նա, ով լսում է և չի կատարում, նման է մի մարդու, որ իր տունը շինել է հողի վրա, առանց հիմքի, որին երբ հոսանքները ուժգնորեն խփեց, անմիջապես փրկվեց, և այդ տան կործանումը մեծ ձեռով։ Տեսնում ենք, որ ընդունված, մշակված, կանոնակարգված վարդապետությունից դուրս նոր վարդապետություն էր Հիսուսը սովորեցնում։ Ուրեմն ես ուզում եմ հիշեցնել ձեզ, քանի որ ժամանակը վերջանում է, և մեկ ուրեմն ավել հատված պետք է կարդանք, այսինքն կարդացինք արդեն այդ հատվածը, ուրեմն այս բոլոր սխալները, ուրեմն սխալ ձգնորսությունը, հա՞,
սխալ առաջարկ սիմոնի։ Սխալ բժշկությունը որոդին։ Որոդին նաև ասել ոչ ոքի չասես։ Չէ, այս որոդը գնաց ոմը տարածեց։ Սխալ աստվածաբանությունը Հիսուսի։ Որն է սխալը։ Ոչ ոք չի կարա մեղքերների։ Մարդը չի կարա մեղքերների մարդը։ Եվ սխալ աշակերտը մաքսավոր վեմին։ Սխալ կրոնավորությունը կամ սխալ աստվածաբաշխությունը Հիսուսի, որն էր սա։ Հե, այդ սխալ շապատն էր։ Ես էլ նայեմ, Ուկասի ավետարան 5:33-39-ը։ Ծոմապահությունը, ծոմապահությունը։ Եվ Քրիստոսի եկեղեցու կամ այդ ժամանակ ասում էին Աստծո ժողովրդի, հրեա ժողովրդի հեսա լինելը, հա՞։ Եվ վերջո սխալ վարդապետությունը, որ կարդացինք, ինչ էր Հիսուսը առաջարկում։ Մի երեսի թողում են մյուսը շուրջ դուրս, վերարկուտ ուզում են շապի կտել դուրս, սաղ սխալ բաներ են, որ իրանք, հա՞, երանի աղքատներին, երանի սխալորներին, վայ ձեզ որ հարուստ եք, վայ ձեզ որ կուշտ եք, լրիվ սխալ վարդապետություն։ Էսկանից հետո, այս բոլոր բաները խոսալուց և քննելուց հետո, Պետրոսի կինը իրան ասում է, դու երևի սխալից հետո չես եք դերի, չէ՞, Հիսուսի, ու որոշես չհետևել, ամեն ինչ սխալ է։ Ոչ, ասում է Պետրոսը, ես իրան հետևելու եմ, ես որոշել եմ հետևել Հիսուսին։ Բայց ինքը ես ամեն ինչը սխալ է ասում, սխալ է ասում, սխալ բաներ է ասում, չգիտեմ, ասում է Պետրոսը, իշկանով է սխալ, իշկանով է ճիշտ, բայց մի բան կա իր մեջ, որ ոչ մեկ չունի։ Ինքը խոսում է իշխանություն ունեցողի պես, ինքը խոսում է այնպես, որ հաստատ գիտեմ, որ ինքը ճիշտ է ասում։ Միգուցե իմ աչքին սխալ է երևում, ոնց որ այն ձկները սխալ է երևում, բայց դուրս եկա, որ ճիշտ է ինքն էր, ես էի սխալ։ Միգուցե չեք մտածում, ժողովուրդ ջան, կարող է փարիսեցիներն են սխալ ինքնաճիշտ, կամ կարող է փարիսեցիների ճիշտը մինչև ստեղ էր, սրանից հետո մեկ ավելի մեծ ճշմարտություն է սկսվում, որ մենք հին ձևով մտածելով չենք կարա այս մեր ճշմարտությունը։ Ես տեսնում եմ մի բան այս մարդու մեջ, որ ոչ մի ուսուս չի մեջ չկա։ Ես տեսնում մի յուրահատուկ սեր, որ ոչ մեկի մեջ չկա, մի ձգող բան կա այս մարդու մեջ։ Եվ ի վերջո, այս մարդը հավիտենական կյանքի խոսքեր ունի, ուր թող ենք գնանք այս մարդուն, ով ունի այսպեսի խոսքեր։ Ես որոշել եմ հետևել Հիսուսին, իշկաներ սխալ ունեն, ես գիտեմ, որ ինքն է ճիշտ է, և ինքն է Քրիստոսը, կենդանի Աստծո որդին, այսինքն Աստված մարմնով հայտնված, թող Աստված օրհնի մեզ, որ մենք էլ ճիշտ ձևով, ճիշտ աշակերտներ էլ ունենք Հիսուսի, ինչ որ մեզ կասի մեր տրադիցիան, մեր միտքը, մեր կրոնական պատկերացումները, մեր մեկությունները, այդ ամեն մի բան մի կողմ դնենք և լսենք ինչ ասում Հիսուսը և Հիսուսին հետևենք։ Ամենամեծ հեղինակությունը մեզ համար թող Հիսուսը լինի և իր Սուրբ խոսքը, ամեն, թող Աստված օրհնի բոլորիս, բարավորի ամենասուրբ երրորդությունը։